Բալը ժողովուրդ ջան։ Մի հատ իրար հետ մի բան կիսվենք, ձեր կոմենտները գրեք առանց իրար վիրավորվելու։ Ընդհանրապես, լյուբոյ ընտանիք, լյուբոյ կազմակերպություն, երկիր, խոսքի տարվա վերջ կամ տարվա սկիզբ, սենց բան անում, աչոտ ա տալիս էլի, ինչ արեցին, ինչ չարեցին, ինչ կարային անեին, չարեցին։ Աչոտ էլի։ Թեկուզ ընտանիքի մասին ա խոսքը, հա, պետության մասին։ Էս 8 տարվա մեջ, որ Նիկոլը թագավոր ա դառել, ինչ ունենք ու ինչ չունենք։ Ունենք Եռաբլուր համարյա ամեն քաղաքում Հայաստանում։ Ունենք փախստականները Արցախի։ Ունենք արտաքին պարտք երկու անգամ ավել։ Նորեն մեր ընկերն էր խոսում, Սամվել Սամվելիչը։ Ասում էր, ուրեմն, կներեք, ամսական թե տարեկան չեմ հիշում, երևի տարվա կտրվածքով, բանը, այդ արտաքին պարտքի տոկոսները միլիարդ ու կես դոլար ա։ Պատկերացնում եք, ժողովուրդ, արտաքին պարտքի տոկոսները, այն վաղ խոսքի իրանք որ վեկալ էին հները, խոսքի 500 միլիոններ, 600 միլիոններ, չգիտեմ ինչ էր, հիմա միլիարդ ու կես ա տոկոսները։ Եթե խոսքի զավոդ բացեին, գործարաններ, ֆաբրիկաներ, չգիտեմ ինչ, էս ինչ աշխատեին, հա, խնդիր չկա։ Շատ երկրներ տենց են անում։ Մերը ոչ բան չեն արել, մանկապարտեզ են սարքել, մի քանի հատ դպրոց, ասֆալտ ու վերջ, բերաններս փակում են։ Հələ դուք գրեք, հա, ինչ չունենք, Արցախ չունենք, 5000 տղա չունենք, ապագա չունենք, միանշանակ ապագա չունենք։ Հա, մոռացա ասեմ, ունենք, էն օրին եք ասել, որ Թուրքիայի արտգործնախարարը ասում է Հայաստանում ինքը պիտի մնա։ Ամեն մի խոսքի Հայաստանի քաղաքացի, էս էդի լսելով իրան ոնց ա զգում։ Հասկանում եք, երբ որ դաժե ընտանիքի մեջ ծնողները խառնվում են, չի կարելի։ Էլ չեմ ասում, որ հարևանը, բարեկամը, չգիտեմ ով, չի կարելի։ Իսկ ստեղ խառնվում է մեր ներքին գործերի մեջ։ Ու էդի մեր ազգային ժողովի նախագահ ողջունում է։ Ժողովուրդ ջան, հասկանում եք, ձեր ցավը տանեմ։ Հələ մի հատ հետ նայեք, էլի, ինչ ունենք ու հիմա ինչ չունենք։ Հələ մի հատ դուք ամեն մեկը ձեզի հարց տվեք, մենք ուր ենք գնում։ Հատմես, հա, մեկ էլ ունենք ուդարնիկ նվագող, դլո ցույց տվող վարչապետ, որը որ մենք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունենք։ Ամեն ինչ մեր մոտ օքեյ է։ Օքեյ է մեր մոտ սաղ։ Սաղ որ մուզիկաներով, երաժշտությամբ, ասում ես, կոնցերտ է տալու։ Հասկանում եք ով ունենք, ինչ ենք ձեռք բերել։ Դες էլ չգիտեմ էլ ինչ ասեմ։ Լավ էլ լինենք, ժողովուրդ ջան։ Ուր ա լավ, ուր ա լավ։